Շարունակենք քարոզ արշավի 8-րդ օրը Հայաստան Դաշինքը ամփոփել է Շենգավիթում մեծ հանրահավաքով։ Դաշինքի առաջնորդին շենգավիցիները ընդունել են հերոս վանկարկումներով։ Ռոբերտ Քոչարյանն ասել է, որ ավանսով է ընդունում այդ ջերմությունը։ Գալիս է 24 ժամ աշխատելով վերականգնելու հայության արժանապատվությունն ու ուժը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի շենգավիցիներ։ Շնորհակալություն, այս ամենը ես ավանսով եմ ընդունում, քաջ գիտակցելով, որ չափազանց մեծ պատասխանատվության տանք ենք մտնում ես եւ Հայաստան Դաշինքը։ Դաշինքի մասին ընդհանրապես լավ անուն ենք չէ՞ ընտրել Հայաստան։ Ոչ մի ուրիշ բառ չեն կպցնում, ուղղակի Հայաստան։ Հիմա բոլորս միասին Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Շնորհակալություն։ Էլ չենք ասում ինչպիսի Հայաստան, ասում ենք Հայաստան եւ բոլորս Հայաստան ասելով հասկանում ենք ամուր ոտքերի վրա կանգնած ժողովրդավարական ուժեղ մարտունակ բանակ ունեցող հզոր տնտեսություն ունեցող երկիր, որով հպարտանում ենք յուրաքանչյուրս։ Սիրելի ժողովուրդ, ես միշտ գործի մարդ եմ եղել, բայց այնպիսի վիճակ է ստեղծվել, որ նաև խոսող մարդ պետք է դառնամ։ Հուսով եմ, որ խոսող մարդ դառնալու չի դադարելու իմ գործող մարդ լինելու հանգամանքը։ Բայց հասկանում ենք նաև, որ այսօրվա աշխարհում, ժամանակակից աշխարհում խոսքի ուժը հզոր է։ Եվ այդ խոսքը մենք պետք է հասցնենք յուրաքանչյուր քաղաքացուն։ Փոխանցեք բոլորին, որ Հայաստան Դաշինքը գալիս է ուժեղ Հայաստան կառուցելու համար։ Դեպի ուժեղ Հայաստան եւ ամեն ինչ լավ է լինելու։ Բոլորս միասին Հայաստան, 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 ապրեք, բրավո!